Ինչի՞ քանգարում մեր գործողությունը, արգելի լրանք գործողությունը։ Չկա մի ոստիկան, որ չդժգոհի թանգացումից։ Ապրեն, ընդհեն։ Չկա մի ոստիկան։ Եթե կհայտնի մի որ մի ոստիկան դժգոհի ողջունում է, հա, այս թանգացումները, ապա չգիտեմ, երևի նորմալ։ Երևի այդ մեր ոստիկաների դեկաները երևի ինչ որ։ Բայց դա չի նշանակում։ Էսի երկրորդ։ Սենսոր շահոնակվի, ձեզ մնաս միշտում ներքե։ Ինք տա իրա մնաս հայց ատպետ։ Եգրորդ նա։ Հայաստանի Հանրապետության ժամանակների նկատմամբ։ Հանդինս ձեզ։ Հա, մենք տևական ժամանակ, իրեք են։